ներկայացնել, նախապատմությունը ներկայացնեմ, գուցե չհիշել երկարացնել, այսը ներկայացնելուց հետո երբ որ պարզվեց, որ նշված հողամասը իր մեջ պարունակում է այն հողամասը, որը ժամանակին Հայր Սեդրակյանը ունեցել է եւ օտարել է ընկերությանը Դավիթ Էլինային, սկզբնական հայցի ժամանակ պահանջվում էր այդ հողամասը, հետո երբ որ պարզվեց, որ այդ հողամասը այլևս գոյություն չունի եւ օտարվել է Դավիթ Էլինայի ընկերությանը եւ որի կազմում որին պատկանում է հողամաս, որի ընդհանրապես մի մասն է հողամասը, դատախազությունը հայցադիմումը փոխեց եւ արդեն պահանջում է այդ հողամասի շուկայական արժեքը, այն հողամասի, որը օտարվել էր Դավիթ Էլինայի ընկերությանը։ Դրանից հետո մենք միջնորդեցինք գույքը արգելանքից ազատել, նշված ազատամարտիկների 1/11-ը, այդ որ երկարացուցիչները չարարկեց այդ ժամանակ, դատանը բավարարեց։ Բայց հարգելի դատարան, վերջերս ստացվել է միասնական տեղեկանք կադաստրի կոմիտեից եւ երևում է արգելանք։ Այստեղ ասեմ ինչու՞մն է խնդիրը, ժամանակին երբ որ Երևան քաղաքի ընդհանրության դատանը որոշել էր կիրառել հայցի նախնական ապահովում, որոշվել էր Հայր Սեդրակյանի եւ Շուշանիկ Աֆյանին արգելել օտարման հետ կապված գործողություն։ Բայց դուք հարգելի դատարան կայացրել եք հետևյալ որոշումը, նշվածը միջնորդությունը բավարարել գույքը արգելանքից ազատելու մասին, Երևան քաղաքի առաջացան ընդհանրության դատանի թիվ ԵԴ-3-251-02-22 գործով 01-02-22 թվականի որոշմամբ կիրառված հայցի նախնական ապահովման միջոցը, որով Հայր Սեդրակյանին արգելվել է կատարել որևէ գործողություն կապված նշված ծածկագրով Երևան քաղաքի Երևանի վարչական շրջանի ազատամարտիկների պողոտայի 1/11 հասցեի անշարժ գույքի նկատմամբ վերացնել, այսինքն հայցի ապահովման միջոցը վերացվել է Հայր Սեդրակյանի մասով միայն, բայց հարկադիր կատարման ծառայությունում երկու վարույթ է հարուցվել եւ Շուշանիկ Աֆյանի մասով եւ Հայր Սեդրակյանի մասով, ընդ որում կամայականորեն այդպես չի հարուցվել, ժամանակին դատանի որոշմամբ հենց այդպես է նշված է արգելել Հայր Սեդրակյանի եւ Շուշանիկ Աֆյանին, բայց դատանը նշել է Հայր Սեդրակյանի մասով, որ հիմա խնդրում ենք հայցի ապահովման միջոցը նշված գույքի մասով Շուշանիկ Աֆյանի մասով նույնպես վերացնել, այսինքն խնդրում ենք Երևան քաղաքի ընդհանուր իրավասության Առաջացանի դատարանի թիվ ԵԴ-3-251-02-22 գործով 01-08-2022 թվականի որոշմամբ կիրառված հայցի ապահովման միջոցը, որով Շուշանիկ Աֆյանին արգելվել է կատարել նշված գույքի տնօրինման հետ կապված որևէ գործողություն վերացնել։ Գործունեությունում այդ ամենը չկա, եթե դատարանի ընդունած ակտի մասով։ Դատարանի ընդունած ակտի մասով ամեն դեպքում հարգելի դատարան, ես հարկադիր կատարման ծառայության որոշումները կան։ Հարցեր ունեք միջնորդության։ Բարիշատ տեխնիկական բան, հասկացա։ Ամեն երկու հարց ուղղակի ճիշտ հասկացա, որ որպես համատեղ սեփականություններ արգելվել, դատարանի որոշմամբ, քանի որ միայն Հայր Սեդրակյանն նշված Իգին Աֆյանին չի թույլատրվել, դա դրանով է։ Քանի որ նշված է եղել 2022 թվականի դատանի որոշման մեջ նշված է եղել նաև Շուշանիկ Աֆյանի անունը, իսկ մեր միջնորդությունը բավարարելուց հետո դատանը որոշման մեջ իգուցե տեխնիկական պատճառով նշված է եղել միայն պարոն Սեդրակյանի անունը, հետևաբար կադաստրի կոմիտեում այդ սահմանափակումը երևում է եւ վրիպակի ուղղման դիմումներ են ներկայացրել, նշված է, որ վրիպակի չկա, քանի որ Շուշանիկ Աֆյանի մասով այդ վարույթը առկա է հարկադիր կատարման ծառայությունում։ Եվ ներկայացնեմ կադաստրի կոմիտեի կողմից տրված տեղեկանքները։ Կարիքած է։ Նաև առկա է հարկադիր կատարողի որոշումը կիրառված սահմանափակումը վերացնելու մասով նշված վարույթներից մեկով վերացվել է։ Բայց Շուշանիկ Աֆյանի մասով դե բնականաբար չի վերացվել։ Այլ հարցեր ունենք։
հարկ դատան այլ բացեք չունեմ, դիպրոշման մասով դեպ անգոր ունքի մասով արգելանքը իսկզբան է դիպրել է որպես մեզ է ժետեն վաղուլիկ և այդ մասով դեպարան մարդին իսկարկել է դիպրոշմում, կանա որ կարվածին իրասպության և շուկական արժեքի բրնատանով բաղաջն է կասված, որ դեպույքը բնեղեն ով բրնատանվելու, դրանք բանավապատ չեն կարակել որպես արգելանքը վերացվի, հիմա հաստայության ստասում, որ որպես ընդհան համատեղույք, նաև արգելանքը կիրարվեց է իգին հայտնի տնօրինման իրավազորության մասով, հետևաբար մասով իր դիպրոշում է որը ոչինչ չեն Արմադալեն դիր կրոշում եք։ Միանում եմ Արման չէ, ավելացնեն բանում եք։ Միջնորդության քննությունը դատարանը ավարտում է, այդ կապակցությամբ առանձին դատական ակտորոշումը կայացվել է հուսանամության կետում կվարտի կողմերին։ Եվ նաև բավարարական թերթ կարծեմ, չի դատան առանձին եթե բավարարություն։ Այդ միջնորդություններ ունեք։ Չէ, դա քանի որ չի առանձին կողմը դրա համար։ Հասկացա, պարոն Խոչյան։ Դատարանը միջնակցություն ներկայացուցիչը, ես ցանկանում եմ փոխանցել Ինչի վերաբերել է ձեր միջնորդությունը։ միջոցը մասնակցելու Ում անցեք ներկայացնում։ Ստուդիացիոն երեք սուբյեկտի են ներկայացնում երրորդ անձանց, բայց խոսքը վերաբերում է դիքսատորի պատկանողի։ Բիդեքի մասով եք ներկայացնում միջնորդությունը։ Խնդրեմ ներկայացրեք։ Հայկական ուսումնի գործով 2023 թվականի օգոստոսի 22-ի որոշմամբ բաղարել անձը հենց այդ միջոցների մասին միջնորդությունը և այլ շարքում բիդեքսատորին ակերել է մոտարել սեփականության թվականով շարժ և շարժական գույքերի բացառության մտածել դիմել շրջանառու միջոցների, այդ իրավանական անձանցում մասնակցությունի տնօրինի հատկապես որևէ գործողություն կատարումը և դատարանի հիշավորոշման վերաբերված կատարական տեմպով հարուցվել է թիվ 19.35 կատարական վարույթը և կիրառվել է համապատասխան սահմանադրական։ Դիքսատորին հարգին դատարանը վաճառքի նպատակով իրականացրել է Երևան քաղաքի 19 շրջանի հասցեու շենքի շինարարություն և հիշարացրել առանձին գույքային իրավունքները հանդիսանում են ընկերության շրջանառու միջոցով։ Շենքի շինարարությունը ավարտվելուց հետո ավարտական դիմանը կատարվել է շենքի ավարտի վերացումը, տրվել է համապատասխան վկայական և հասցեավորումը կատարվել 2024 թվականի սեպտեմբերի 5-ի համայնքի ղեկավարի որոշման հիման վրա թիվ 34 և տրվել է 19 սեպտեմբերի 2024 թվականի վկայական։ Շենքի շինարարության ընթացքում դիքսատորի կողմից նկատի պետական գրանցում ստացած կառուցող շենքի անշարժ գների իրավունքի արժեքի բազմաթիվ պայմանների հիմքով, ինչպես նաև Երևանի Օգոստոսի 15-ը շենք հասցեու անշարժ գույքի դիքսատորի շրջանառու միջոցների հասցեի հաստատման դատարանի սույն գործով 2024 թվականի հոկտեմբերի 21-ի որոշմամբ երրորդ անձանց ներկայացուցիչի հայցի ապահովման միջոցների ձևակերպման մասին միջնորդությունը բավարարվել է և որոշվել է ձեռքբերել նույն դատարանի 2022 թվականի օգոստոսի 22-ի որոշմամբ կիրառած հայցի ապահովման միջոցը և պահպանելով կիրառած սահմանափակները թույլատրել դիքսատորին Երևանի 15.3 շենք հասցեու անշարժ շենքից անշարժ գումարի օգտվող անձանց հետ կապված պայմանների պայմանին համապատասխան նրանց փոխանցել անշարժ գումարի սեփականության իրավունքը դեպի սեփականության կապվածման ակտեր կամ այլ անշարժ գործառույթներ։ Կառուցող շենքից անշարժ գումարի իրավունք ունեցող անձանց հետ կնքել փոխանցման ակտից գլխու իրավների նկատմամբ իրավունքի պետական գրանցումը։ Դա դեպքում պետք է նշել, որ դատարանի հիշավորոշման կայացման բանին Երևանի 15 շենքի բաժանման հարազատող մասերի համայնքի ղեկավարի հասցեի տրամադրման 2024 թվականի սեպտեմբերի 5-ի որոշմամբ հասցեին ստացած որոշ տարածքների վերաբերյալ դիքսատորը չուներ տրված կառուցող շենքից անշարժ գույքերի իրավունքի արժեքի պայմանագրերը, դրանց մասով բնորոշ չունենալու պատճառով։ Սակայն նշված տարածքների օտարումը ներկայումս հանդիսանում է դիքսատորի կողմից բնական մասնագիտության դրսևորում, նույնպես դրսևորում, այսինքն ընկերության մտածիկ ակտիվների շրջանառու միջոցների վերաբերյալ գործառույթների ներկայումս ակային դեպքեր, որոնց ցանկանում են ձեռք բերել հիշատարածքները, որպեսզի նպատակով ստացվել են դիքսատորի անունով վկայականներ, սակայն կադաստրի կոմիտեի ստացած տեղեկատվության համաձայն հիշալ Երևանի 15 կոտրակ շենքով գտնվող շենքում տարածքների նկատմամբ կիրառվել են արգելանքներ դատարանի նույն որոշման ծավալված կատարական թերթին հարուցված 11.30.85 կատարական բաղի շրջանակում։
Ըստ մեր դիրքորոշման հիշյալ որոշումը ապահովում միջոցների ներկայացում համաչափ ներկայացված պահանջին եւ հայցյակում հետապնդող նպատակին եւ BDX-ային գործության համար ստեղծում են էական խոչընդոտ։ Ըստ էության արտիկլատարան որպես իրավական հիմքերից քաղաքացիական կառավարության ոսկի առաջին մասը, 37 մասը 134 առաջին եւ երկրորդ մասի կարգավորումները հիշյալ իրավական նորմերին եւ կողմից վերականգնված հաստատան համակարգերի հաշվառով, ինչպես այլ նկատի ունենալով, որ սույն գործով 2024 թվականի 21-ին դատարանում արդեն իսկ BDX-ի մասով կայացրած որոշման հայցյակողման ձևակերպումը անդրադարձել է հիշյալ հարցին, մասնավորապես դատարան անձանագրել է, որ BDX-ի կառուցապատող ընկերությունը, որ ընթացիկ գործությունը ներառում է նաև վաճառքային նպատակով շենքերի կառուցումը եւ հետագա վաճառքը, այսինքն BDX-ի կողմից կառուցված շենքերի դրան առանձին իրավունք ընկերության շրջանառու միջոցներին, դա վկայում է նաև կառուցապատող շենքի զանշակման գրանցված բազմաթիվ իրավունքները, սակայն կառուցապատված շենքի, որը շրջանառական հիմնական միջոցի հստակերականական գնահատման ձեռնարկման բացակայության դարձել որ դատարանից որպես հայցյակող իրավված արգելանք առարկա է, քանի որ որպես արշարժույթ այն գրանցված ընկերության այսպիսով, որպես հայցյակողում BDX-ի սեփականության որ պատկանող շենքի հիմնական գրանցակետի ձևով պատերազմի հարցը կարող է լուծվել միայն դատարանը, իսկ դատարանը կրում է, որ BDX-ի սեփականության որ պատկանող Երևանի փողոց 15 շենք ընկերության շրջանառու միջոց։ Հիշյալ դատականատունի մեջ վերված կարգավորը հաստատված փաստական հակամարտների ներկայացում Արմենի դատարանը գտնում են, որ սույն գործով արկա են հիմքերը, որպեսզի վերացվեն մի կողմից միջնորդության կից ներկայացված թվով 10 անշարժ բուքերի, դրանք բոլորը իրենց ներկայացնում են ավտոկայնատերիներ, դրանց վերաբերասեփականության վկայականները ստացվել են մայիսի 16-ից 19-20 եւ վերջին երեք ստացել մայիսի 2-ին եւ նաեւ ներկայացնում հաստատական տեղական կողմերին որ անշարժ բուքերի մեկի նկատմամբ սահմանապատման հիմքը նույն հավաքական բաղումն եւ նույն հարկադերի որոշում։ Հիշյալի Նույնքով դատարանին միջնորդում ենք վերացնել թվարկված Երևանի փողոց 15 կոդարակ շենք, 13 կոդարակ շենք, 43, 44, 45, 46, 45, 40, 60, 66 եւ 65 եւ 68 ավտոբանների նկատմամբ արտահայտել եւ տրամադրել կատարական սա միջնորդության ավարտեցիք։ Հարցերն եք միջնորդության վերաբերյալ։ Հարգելի դատարան, առաջին հարցը հետևյալն է, ներկայացված է միջնորդության թվով 10 գույքը արտենանքից ազատել վերաբերյալ առաջին հարցը դրում է կա գույք, այստեղ մասնավորապես խոսքը ավտոկայանատերիների մասին է, կա գույք, որը ընկերությունը չի օգտարելու, բարել է ընկերության կամ ընկերության աշխատակիցների սպասարկման համար։ Հարգելի ներկայացուցիչ, մեր կողմից ներկայացված բոլոր ամիշնության ներկայացված բոլոր գույքերը նախատեսված են ուղղարկման համար եւ դրանցից ոչ մեկը ընկերություն չի պատրաստվում օգտվել, որովհետեւ այն ըստ էության գնորդների մեծ մասն է դա այս նույն շենքում բնակարանից ձեռբերված ամբողջը, որոնք բավականին այս ժամանակ չեն դերմանիների շենքեր եւ ներկայումս են առաջացել իրենց մոտ հավաքություն եւ ցանկություն ունենալու այդ բնակարանի։ Իսկ ընկերությունը չի զբաղվում ոչ ավտոպարկինգների բարձունքով կամ այլ ձևով տնտեսական գործություն չի իրականացնում, բացառապես կառուցապատման եւ հիշյալ պարկինգներում ընկերության պատկանող մեքենաների կայացնելու ամենատավոսման կողմը հարց չկա։ Ես չի ասում ավտոբարձույթով է զբաղվում, պարզապես հնարավոր է իրավիճակ, որ կառուցապատողը հենց այն ընկերությունը կառուցապատում է այս ավտոկայանատերիներից պայմանական մեկ կամ մի քանի հատը բայ հենց իր ընկերության շահի սպասարկման համար
Ինչևէ, հարցի պատասխանը ստացա, բայց ևս մեկ հարց դրանից առաջացավ, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, այս 10 գույքը, որը խնդրում եք արգելանքից ազատել, այս պայմանությամբ դրանց վերաբերել պայմանագրեր նախնական բնության անգամ չկան, այսինքն օտարման որևէ գործարքներ չկան կամ պարզապես հայտեր գրելու, ինչ պայմանավորված է գիտությունը արդեն ստացել է վկայական, որովհետև եթե ժամանակային խզումը նայեք, անցած տարվա սեպտեմբեր, ներկայումս մայիս առաջարկ չի եղել, այդ պատճառով վկայականները պարզապես չեն եղել։ Եվ վերջին հարցն տամ, ներկայացված փաստաթղթերը այնքանով, որքանով հասցրին ծանոթանալ, վերաբերում են նախկինում կայացնել դատական ակտին, սեփականության վկայականներն են, հետևյալ հարցը կա, արդյոք ապացույց ներկայացվածություն միջնորդությունից, որ այս թվով 10 անշարժ գույքերը ընկերության շրջանառու միջոցն են, թե բացապես ձեր վկայակոչման պետք է առաջնորդվում։ Ուղղակի ներկայացուցիչ, մենք գտնում ենք, որ մենք ձեր հարցի ստավիչ պատասխանը միջնորդության մեջ փաստականներ ներկայացված է, այդ թվում նաև ուժի շփոթական, որը ներկայացվել է Հելսինկից, միջնորդությունից։ Այսինքն ապացույց, որ ընկերությունը հավաստում է այս 10 միջոցը, կազմիավոր գույքը շրջանառու են իր համար թե ոչ, կոնկրետ դրա վերաբերել չկա, դա հիմնավորմունքից ներկայացած որոշմամբ եւ հաստատական վկայակոչները Այդ թվում, որպեսզի խնդրում եմ ընդունել քաղաքաշինական փաստաթղթերը, որոնք ներկայացված են այս միջնորդությունից, ինչպես նաև ապացուցված են վկայականները, նույն քաղաքաշինական փաստաթղթերը, որակային եւ սեպտեմբերի 19-ի վկայականում եւ ներկայումս հանված ստացված վկայականները, որտեղ դրանց ամիսը փաստաթղթեր։ Դա նույն քաղաքաշինական փաստաթղթերը, որոնց վերաբերյալ միայն Սույնոզով արդեն 2024 թվականի դատարանը կայացրել է որոշում։ Այլ հարցեր չկան։ Շուրյան ևս մեկ հարց եւ ողջունում եմ հասնում որոշմանը, այսինքն ենթադրում եմ պատասխանել վերջից հարցին հարային, որ չկան կնքված այս գույքերի օտարման եւ նախնական պայմանագրեր, նաեւ այս գույքերի մասով այս պայմանությամբ որևէ խոչընդոտի չի հանդիպել, այսինքն չի եղել իրավիճակ, որ հարկադիր կատարումնապահով ծառայության կադաստրի կոմիտեն որևէ կերպ խոչընդոտեն որևէ գործարք կնքելուն այս գույքերի հետ կապված, ճիշտ է Ահա կոմունիկացիչ վկայականները համբերել մայիսի 16-ից մինչև հունիսի 2-ը ժամանակահատվածում։ Հենց առաջի վկայականը հունիսի միասնական տեղեկանից պարզվեց, որ ավտոմատ կադաստրը հարկադիր որոշում։ Հիմա վրա դրում է սահմանափակումներ։ Հետևաբար խոչընդոտը ինքն արդեն իսկ արգա է, որտեղ մենք չենք կարող օտարման գործարք։ Հիմա որ ժամանակահատվածից է սկսել խոչընդոտը, ինձ թվում է փաստաթղթերով հիմնավորվում է դասնաշինությունը։ Դրանով պարզված ևս մեկ հարց առաջացավ, պարոն Հոնչյան, իսկ BTEX ընկերությունը փորձ կատարել է այս մասով դիմել կադաստրի կոմիտե կամ հարկադիր կատարումնապահով ծառայություն, հատկապես հաշվի առնելով, որ երկու դատական ակտ կա, առաջինը հենց հիմնական արգելանքների կիրառման դատական ակտը, որտեղ ուժի բացառություն կա շրջանառու միջոցների մասով, եւ երկրորդ դատական ակտը, որը կից ներկայացրել է Սույն միջնորդությանը առայն, որ BTEX սրբայնության այս շենքի որոշակի գույքերի մասով դատարանը ուղիղ հաստատել է, որ շրջանառու միջոց են եւ վկայակոչվել, որ խոչընդոտ չկա, արդյոք սրանցով պայմանավորված, այս դատական ակտերով պայմանավորված BTEX սրբայնությունը որևէ միջոց ձեռնարկել է, դիմել է ԴԱԿ-ը կամ կադաստրի կոմիտե, որպեսզի այս գույքերի մասով ցույց տա, որ սրանք շրջանառու միջոց են, ներկայացնի ապացույցներ, որպեսզի այդ արգելանքները վերացնեն։ Կոնկրետ այս անշարժ գույքերի մասով BTEX-ն նման գործողություն չի ներկայացրել, բայց հաշվի առնելով, որ ունեցել են պրակտիկա նույն դատարանի որոշման գծով, մենք արդեն ունենք փորձ բացասական դրանց գործողությունների արդյունքները, ոսկի այս պահին երրորդ անձը իրավունքների առավել ակտիվարի պաշտպանության տեսանկյունից այս միջնորդության ներկայացումը մի բան է ստացվում։ Ասեք։
Բացի այդ արգելի դատարան, հենց դատարանը իր նախկինում կայացած որոշման մեջ դատարանն է հենց արձանագրել արգելի կողմնակցության, որ դա դատանի որոշելու հասկանալիության, քանի որ ժամանակին հստակ չի նշվել դա կոնկրետ որ գույքերի եւ այլն, դա պարագայում այդ խնդիրը դատանի իրավասության տիրույթում է։ Եվ մի հանգամանք ևս խոսքը վերաբերում է այն նույն շենքից նույն շենքում եղած գույքերին, որոնց մեծ մասը ժամանակին օտարվել է եւ փոխանցման ակտերի հիման վրա հանձնվել է սեփականատերերին։ Քանի որ շրջանառու միջոց են դրանք եղել, դիմաց իրավունքի գործակների վերաբերյալ որևէ խոչընդոտ չի եղել, փոխանցման ակտերի ժամանակ հիշում եք որոշակի խոչընդոտներ եղան դատական ակտի հիման վրա մարդկանց սեփականության իրավունքի փոխանցման ակտերի հիման վրա բնակարարները հանձնվեցին, ուղղակի հիմա այդ նույն շենքում մնացել է որոշ քանակի ավտոքահանաթեղի, որոնք արդեն գրանցվելուց հետո տարել են կոնկրետ վկայականներով ընկերությանը պատկանող սեփականություն եւ կադաստրի կոմիտեն արգելանքը տարածել է նաեւ դրանց վրա, որի շուրջ մեր կարծիքով զուտ ձևական տեսանկյունից կադաստրի կոմիտեն այդ բան չէր կարող անել, քանի որ ժամանակին դատարանը թույլատրել է փոխանցման ակտերի հիման վրա բնակարանները հանձնել եւ ավտոքահանատեղիները հանձնել գնորդներին, դա կադաստրի կոմիտեն թույլատրել է, բայց քանի որ հիմա վկայականները արդեն ստացվել են հենց այն կառուցապատող ընկերության մասով, դրանից չի փոխվում, շրջանառու միջոցը չի դառնալու ոչ շրջանառու միջոց, նույն կառուցված շենքից գույքային միավորներ են, որոնք ուղղակի ինչ-ինչ պատճառներով չի վաճառվել, հիմա արդեն հաճախորդներ հիմա են։ Շնորհակալություն, հարցեր շնորհակալ։ Դիրքորոշում։ Այո, արտադրական մասով սկսեմ վերջից Պարոն նաև որոշման համակարգում եւ նաև պարմանատարի գործընկերոջ ստացելու պատասխանների հնչեցրած պատասխանների համակարգում։ Տեսեք, որի դա նաև կից ներկայացված փաստաթղթերի ուսումնասիրում եւ նաև հենց ձեր նախաձեռնությամբ կայացված դատական ակտը դատարանը նախկինում որոշել է Վիդեկ սրտար ընկերությանը Կարագերան Ռեբունի փողոց 15 կողմրայգերի շենք աստղ գտնվող շենքից անշարժ ինքնելու իրավունք ունեցող անձանց հետ կնքված պայմանագրերի պայմաններին համապատասխան դրանց փոխանցել անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը, հետևելով սեփականության իրավունքի փոխանցման ակտեր կամ այլ անհրաժեշտ գործարքներ։ Ինչ նշանակում է ինքնին միաժամանակ հիշում եք նախորդի ներկայացված միջնորդությունը, որ նախորդի ներկայացված միջնորդությանը կից նաև կային ներկայացված ապացույցներ առայն, որ անշարժ գույքերը վաճառվել են եւ պետք է ընդհանրապես այդ կնքված պայմաններին համապատասխան տեղի ունենա պետական գրանցում, ինչի խոչընդոտներին բախվել էր ընկերությունը եւ նաեւ ենթադրում եմ այդ ապացույցները ունենալով դատարանը կայացրեց այն դատական ակտը, որը կցված է սույն միջնորդությանը, քանի որ դատարանը հենց իր դատական ակտում նշել է, որ կառուցապատված շենքի որպես շրջանառու կամ հիմնական միջոցի հստակ իրավաբանական գնահատման եւ ձևակերպման բացակայությունն այս ակտն դարձրել է դատարանի կողմից որպես հայցակողման կիրառված ակտների առարկա, քանի որ որպես անշարժույթ այն գրանցված է ընկերության անունով, սույն գործով այցի նախնական ապահովման միջոցներ կիրառված դատական ակտով դատարանն ակտանք չի կիրառել շրջանառու միջոցների նկատմամբ, պատճառաբանությունն է գրված եւ նաեւ նշված է, որ այս կից այդ միջնորդության քննարկման արդյունքում դատարանը հանգել էր եզրակացության, որ դրանք այդ գույքերը շրջանառու միջոցներ են եւ դրանով պայմանավորված նաեւ հիմնավորվել է միջնորդությունը եւ ենթակա եղել բավարարման։ Հիմա այս պարագայում արգելադան ձեր ուշադրությունը վերաբերում են հանգամանքին, որ նաեւ գործընկերոջ հարց տվեց, իսկ կան արդյոք միջնորդությանը կցված ապացույցներ, որ այս գույքերը հանդիսանում են ընկերության շրջանառու միջոց։ Տեսեք, մենք թեև ամբողջապես հասկանալով տրամաբանությունը, որ նույն շենքին է վերաբերում, նույն կառուցապատողն է, բայց ընկերոջս բերած օրինակը, գործընկերոջս բերած օրինակը թե տեսականորեն, թե պրակտիկորեն հնարավոր է։ Այսինքն հնարավոր է, որ ընկերությունը կառուցապատողը կառուցի շենք, որտեղ ունենա եւ շրջանառու միջոցներ, եւ հիմնական միջոցներ։ Այդ հիմնական միջոցները կարող են օգտագործվել ոչ միայն ինչպես նաև պարոն Մանչարյանը նշեց հարցին պատասխանելիս բիզնես գործունեության համար կամ որոշակի եկամուտներ ստանալու համար մասնավորապես բացակայությամբ հանձնելու նպատակով, այլ կարող են օգտագործվել օրինակ ընկերության
աշխատակիցների կամ ընկերության կարիքները օգնելու համար ընկերության տրանսպորտային միջոցներ կառուցելու համար կամ ընկերության աշխատակիցների տրամադրվելու նպատակով եւ այլն եւ նման տեսական ու պրակտիկ օրինակները բազմաթիվ կարող են լինել։ Ինքնին միջնորդությանը կից ներկայացված փաստաթղթերում ապացույց առայն, որ այս անշարժ գույքերը նույնպես հանդիսանում են շրջանառու միջոց, բացակայում է։ Բացի դրանից, ինչի է ես իմ խոսքի սկզբում նաև անդրադառնում գույքի օտարման թեկուզ եւ նախնական պայմանագրերի առկայությանը, որովհետեւ ինքնին, եթե ընկերությունը, կառուցապատող ընկերությունը ունենար կնքված նախնական թեկուզ օտարման պայմանագրեր, դա նույնպես կարող էր անուղղակի փաստ լինել, անուղղակի վկայություն լինել այն հանգամանքի, որ այդ անշարժ գույքերը կառուցված են եղել հենց վաճառքի նպատակով հետևաբար եւ հանդիսանում են շրջանառու միջոց։ Այս պարագայում ի տարբերություն նախորդ միջնորդության այսպիսի հանգամանքները բացակայում են, թեկուզ եւ նախորդ միջնորդությանը կից եւս մենք մեր դիրքորոշման հայտնել ենք, որ չկան ապացույցներ, որ դրանք շրջանառու միջոցներ են, բայց կային կնքված պայմանագրեր, այս պարագայում այդ կնքված պայմանագրերն են բացակայում։ Բացի այդ հարգելի դատարան ունենալով դատական ակտը նախորդ միջնորդության եւ դրան կից ներկայացված ապացույցների համատեքստում ներկայացված դատական ակտը, սակայն հաշվի առնելով, որ սույն միջնորդությունը իր կից ապացույցներով տարբերվում է նախորդ միջնորդությունից, բացի դրանից նախորդ միջնորդության քննարկման շրջանակներում նաեւ կողմը հայտնել էր, որ որոշակի խոչընդոտների է բախվել ընկերությունը իրենց վաճառքի իրավունքը իրացնելու ճանապարհին, այս պարագայում ինչպես հնչեց պատասխան մեր հարցին, նաև այդ հանգամանքն է բացակայում, այսինքն որևէ խոչընդոտ չի եղել, նույնիսկ փորձ չի կատարվել, որպեսզի հասկանանք թե արդյոք մերժում ստացել են թե չէ, ավելին, թեկուզ եւ կադաստրի կոմիտեն երբ տվել է սեփականության վկայականները եւ այնուհետեւ միասնական տեղեկատվությունը հետեւ նշած է եղել, որ առկա են կիրառված արգելանքներ, սակայն նույնիսկ փորձ չի կատարվել, արդեն երկու դատական ակտերի հաշվառմամբ կամ դրանց ներկայացմամբ դիմել պետական մարմնին եւ փորձել վերացնել այդ հնարավոր ենթադրյալ ապագայում ենթադրաբար ծագելի խնդիրը, այսինքն բացառված չէ իրավիճակ, որ նաև երկրորդ դատական ակտի կայացված լինելու պայմաններում այդ դատական ակտը նույնպես ներկայացվել պետական մարմնին, ներկայացվեին ապացույցներ, որ շրջանառու միջոց է եւ այս պարագայում պետական մարմինը այդ արգելանքները վերացնել եւ հաշվի առնելով նաեւ այս միջնորդության կից ներկայացված փաստաթղթերի բովանդակությունը, այս տարբերվող հանգամանքները, ես կցանկանամ եւս մեկ անգամ անդրադառնալ նախնինում մեր հայտնած դիրքորոշման, ինչպես նաեւ դա արձանագրված է դատական ակտով, մենք նշել էինք, որ դիմող ընկերությունն ինքը համապատասխան հաշվապահական փաստաթղթերով կարող էր ապացուցել հարկադիր կատարման ծառայության եւ կադաստրի մարմիններին, որ արգելանքը կիրառվել է նաեւ ընկերության շրջանառու միջոցների վրա, որոնք պետք է ազատ լինեին արգելանքից, հետեւաբար ներկայացված լինում է ոչ թե դատարանի, այլ հարկադիր կատարման ու կադաստրի մարմինների կողմից է լուծման ենթակա։ Արգելի դատարան, թեև այս դատական ակտով դատարանն արձանագրել է, որ դատարանի կողմից կիրառված արգելանքի արդյունքում է ծագել խնդիրը, հետևաբար դատարանը գտնում է, որ իր լուծման հարցն է, համենայն դեպս այստեղ ունեինք տարբերվող իրավիճակ, ունեինք կողմը ուներ պետական մարմնի, այլ պետական մարմնի կողմից առաջացրած որոշակի խոչընդոտ, ինչը այս պարագայում բացակայում է եւ նույնիսկ փորձն է բացակայում ենթադրյալ նման խոչընդոտը վերացնելու։ Այս ամենով պայմանավորված հարգելի դատարան միջնորդության դեմ առարկում եմ եւ խոսում եմ այն մերժել։ Այդ դիրքորոշումներ տեսնում Հարգելի դատարան ըստեյության արձանագրումներ կատարվեցին, որոնք ուղղակիորեն հակասում էին օրինական ուժի մեջ մտած դատական ակտի սույն գործով կայացված եւ կայացված միջնորդությանը կից ներկայացված դատական ակտին։ Իսկ եթե այնուամենայնիվ հարգելի պարոն Հարությունյանը ընդունում է, որ սրանք շրջանառու միջոցներ են եւ ուղղություն է տալիս, այսպես ասած, որ դատական ակտի հիման վրա գնաց թող դրանք կադաստրի դիմեն,
այդ բարեկային տպավորությունը ուղղակի որ զուտ ձևական առումով առարկություն է ներկայացնում, բայց ընդունելով, որ սրանք շրջանառու միջոցներ են, ուղղակի, այսպես ասած, ոչ դատական գործընթացի արդյունքում գնացեք, ձեր հարցերը կադաստրի հետ լուծեք, բայց քանի որ մենք ունենք այդ պրակտիկան, փորձը եւ դատարանը ինքն է հենց արձանագրել իր որոշման, որ դա դատարանի որոշելու հարցն է, եւ խոչընդոտնել ըստ էության եղել է պարոն Հարությունյան, այն առումով, որ ընկերությունը ցանկացել է փաստացի գործարք իրականացնել, ստացել է միասնական տեղեկանքը, տեսել է, որ արգելանք կա, դրանից ավելի մեծ խոչընդոտ։ Իսկ ինչ վերաբերում է այն հարցին, որ նշվեց նախնական գործարք կնքվել է թե չէ, բնականաբար նախնական գործարքը չի կարող կնքվել արգելանքի պայմաններում, քանի որ մեր օրենսդրության համաձայն նախնական պայմանագիրը կնքվում է հիմնական պայմանագրի համար սահմանված ձևով, հետևաբար այդ արգելանքի պայմաններում նույնիսկ նախնական պայմանագիր չի կարող կնքվել։ Երևույթին, որ ծնկած գործակում հիշել ավտոկանետերների վերաբերյալ նախնական ես ուղղակի ծնկանալի հայտել, որ ներկայումս Հայաստանի գործող տերողությամբ նախնական պայմանների ինստիտուտը նախատեսում են նախնական պայմաններից ծագած սահմանապատման վերացման հնարավորությունը կոչվում է նախնական նշում։ Դա իրականացման տարիքովից կադաստրի ուղղված համապատասխան փաստարկի միջոցով։ Կիրառված սահմանապատման արկայության պայմաններում սումբոցի կայացված այցավորման որոշումը հիշալ նախնական նշման գրանցումը սկզբանե չկա։ Հիմա հիշալ հանգամանքները հաշվի առնելով որքան գրավիչ կլինի ավտոկայանտերի վաճառքը կնոտնի համար, երբ որ իրանք նախ տեսնում են միասնական տեղական համակարգ սահմանապատում, երկրորդը տեսականորեն կնքեցին նոտարական կարգով նախնական պայմանագիր եւ ստացան վերջ։ Ակնհայտ է, որ գրավչությունը հիշալույքերի օտարմանյա նշանակողելու է եւ բնականաբար դա է հենց հանդիսանում է գերության որպես կառուցապատման գերության գործության անմիջական կոչում։ Հետևաբար այստեղ ակնարկի, որ արդեն կայականները գերության անվում են եւ հիմնական շրջանառու միջոց, պարզապես շրջանառու միջոցը, ուղղակի այն ժամանակ, երբ որ շենքը ավարտվել էր, այդ տարածքների վերաբերյալ որևէ առաջարկներ կամ հայտեր չեն։ Ինչ-որ ժամանակել այդ նախնական պայմանները դեման իրանքի ռեժիմի պայմաններում գործադրել են։ Իսկ ներկայումս, երբ որ արկայի արգելանք եւ ավարտականից հետո ազատ տարածքներ այսպես նույնիսկ ընկերությունը կայականներ չէ, օտարման որևէ գործանք հնարավոր չէ։ Պարոն Ջանգիրյան, ասեցիք ուղղակի դառնալով քննարկման ժամանակ եւ ընդհանրապես այս գործի լուսամուտում արդեն իսկ իննովատվել է, որ գերության գործունեությունը պայմանավորված է հենց շենք կառուցելու եւ կառուցած շենքի բնակարաններ կամ անաշարժույթի վաճառելու հետ, այսինքն դա գերության գործունեություն է, որի իրականացման գերություն ստանում է շահույթ։ Այսինքն այդ շենքը եւ այդ դրանից առանձնացած առանձին արդեն բնակելի մակերեսները գույքերը, դրանք ըստ էության շրջանառու միջոցներ են եւ արդեն այդ փաստը հիմնավորվել է։ Հիմա ըստ էության պարոն Հարությունյանը այն թեզիսն է առաջ քաշում, որ չեն ներկայացել ապացույց, որ կոնկրետ այդ ավտոկայանատեղիները շրջանառու միջոցներ չեն։ Բայց եթե արդեն իսկ ներկայացվել է հիմնավորումներ եւ ապացույցներ, թե այս տենավոր դատականիստերի ընթացքում ընդհանրապես ամբողջ շենքի վերաբերյալ եւ ընկերության գործունեության վերաբերյալ, այս առումով ստացվում է, որ պարոն Հարությունյանը ոչ թե այդ օրինաչափությունից ինչ-որ բացառություն է փորձում առանձնացնել։ Այդ բացառության մասով ու բացառություն որպես այդպեսին կոնկրետ ավտոկայանատեղիները հիմնական այլ շրջանառու միջոց հանդիսանալու մասին է խոսում։ Այսինքն, եթե ասում է, որ կա բացառություն, այդ բացառությունը ըստ էության ինքը պետք է հիմնավորի, որ դա հիմնական միջոց է, ոչ թե շրջանառու միջոց է, ոչ թե հակառակը ինքն գործընկերը պետք է հիմնավորի, որ եթե այդ ամբողջ շենքը շրջանառու միջոց է, ապա այդ ամբողջ շենքի ինչ-որ հատվածը դա էլ է շրջանառու միջոց։ Այստեղ չի կարող հակառակ տարաբերությունը գործել։ Ինչ վերաբերում է այն դիրքորոշմանը, որ
չեն փորձել դիմել կադաստր եւ միգուցե որ սահմանափակում չկար շրջանառու միջոց անցածով ավտոկանալների վաճառքի մասով, ապա դատարանի որոշմամբ արգելանք է կիրառվել ընկերության գույքի վրա բացառությամբ շրջանառու միջոցների։ Իմ գործընկերը ներկայացել է վկայական տվյալ ավտոկանալներին, որտեղ նշված է սահմանափակում, այսինքն դատարանի որոշման վրա այդ արգելադրումն է նշված։ Այսինքն արդեն իսկ նշվածից դիտում է, որ կադաստրը տվյալ գույքի նկատմամբ կիրառել է արգելադրում, ըստ էության երևի թե չտարանջատելով կամ չկարողանալով տարանջատել դա ընկերության հիմնական թե շրջանառու միջոց է։ Հաջորդ դիրքորոշման մասով ըստ էության պարոն Հարությունյանը տեսակետ հայտեց, որ կարող է գույքը օգտագործելի ընկերության արխետիվների օրինակ աշխատակիցների մեքենաների կանոնով կամ բարձրակալության մասնելու համար, դա կարող է, այո, այդ կարող է ենթադրությունը կա, բայց այդ ենթադրությունը հիմնավոր համարվել չի կարող, որովհետև ընկերությունը ինքն է որոշում, թե ինչպես պետք է վարվի շրջանառու միջոց հանդիսացող գույքի հետ, այսինքն դա դարձնի հիմնական միջոց, թե որպես շրջանառու միջոց շարունակի գործունեությունը, այսինքն այն նպատակը իրագործի, որի համար հենց ի սկզբանե կառուցել է այդ շենքը։ Այս տեսակետից կարծում եմ, որ գործընկերոջ միջնորդությունը հիմնավոր է եւ ենթակա տաղավարում։ Արդեցիք։ Պարոն Մադադյանը դասներով դիրքորոշում չունեմ գտնում Ըստեյության իման էլի ավելացնեմ, ես եթե ընկերությունը ուզենալ ես ավտոկանալները ավելի շուտ օտարել, այսինքն մինչև ավարտական ակտի ստացումը, գնման իրավունքով օտարել, որևէ ոչինչ չէ լինելու, ճիշտ է։ Շրջանառու միջոցները օտարվելու է, վերջում է փոխանցման ակտի հիման վրա փոխանցվելու է գնորդներին։ Ուղղակի հնարավոր չի ցանկացել այդ քանակը չի վաճառվել եւ եթե ցանկացել մի քիչ էժան կարող է ավելի փոքր ավելի մատիտիկին դարձնել եւ ծառայել վաճառել եւ նման մտահոգություն առասարակ չունենալ որ այ հետո ավարտական ակտից հետո երբ որ վկայականը ստանան արգելանքը կիրառվելու է ընկերությունը գալու է միջնորդություն ներկայացնի եւ նման առարկություն ներկայացվի եւ նման մտահոգություն չի եղել բանկերից որովհետեւ եթե գույքը շրջանառու միջոց է ամբողջ շենքի գույքային միավորները մի քանի 100 այդ թվում մի քանի 100 ավտոկանալները գրանցվելուց հետո դրա կարգավիճակը չեմ կարծում փոխվում է եւ մի հանգամանք ևս որ ասած աշխատակիցների համար ոքի զուտ տեղեկատվության համար ասում որ դիտեք ընկերությունը այդ շենքում գրասենյակ չունի եւ աշխատակիցների համար հիմա տեսականորեն ամեն ինչ հնարավոր է ենթադրել բայց ոքի դրանք կարծում եմ տեղի չի եւ հիմնավոր չէ Նախ եւ առաջ անդրադառնամ այն դիրքորոշմանը, որ մայրցորի ներկայացուցիչը կամ ներկայացուցիչները անդրադառնում են օրինական ուժի մեջ մտած դատական ակտին։ Մենք վկայակոչում ենք օրինական ուժի մեջ մտած դատական ակտում հայտնած որոշ դիրքորոշումներ, վերապնեց մեր կողմից են արտահայտվել, մեր դատարանի կողմից կատարած որոշ գնահատականներ եւ առանձնահատկությունը նախորդ միջնորդության քննության ընթացքի վերաբերյալ, այսինքն այնտեղ կային այն հաստատական տվյալներ, բայց որևէ կերպ մենք իրավունք չենք վերաբերում ես դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտը այդ կերպ քննարկման առարկա դարձնել, քան պարզապես վկայակոչումներ կատարելն է, նախ ըստ դիտարկման, երկրորդ ինչ վերաբերում է նրան, որ եթե փաստորեն այսօրի ներկայացուցիչը ընդունում է որ շրջանառու միջոց է, ուղղություն է տալիս, որ պետք է դիմել համապատասխան պետական մարմիններին, այդտեղ շատ կարևոր պայման կար խոսքում գործընկերոջս, դիցուք եթե դիտարկենք, որ դա շրջանառու միջոց է, այսպիսի մոտեցման հարցին պատասխան տրվեց, առաջի դիրքորոշում հայտնվեց, այսինքն մենք ինչպես ձեր գործընկերը ճիշտ նկատեց, չենք կարող մենք որոշել, թե որն է ընկերության համար շրջանառու միջոցը կամ որն է հիմնական միջոցը, դա ընկերությունը պետք է որոշի եւ ընկերությունը որոշում է այս կամ այն միջոցի համար շրջանառու թե ոչ, եւ այո իհարկե կարող է ներկայացնել դատարանի տվյալները, որ այս միջոցները իր համար շրջանառու են եւ դատարանը ստայգում տա որոշակի գնահատականներ։ Այս պայմաններում իհարկե քանի դեռ դա
նշված չի, թե ընկերությունը ինչու եւ ոնց գտա, որ դա շրջանառու միջոց է, մենք ասում ենք դիցուկ, եթե դա շրջանառու միջոց է, ապա այսպես։ Հաջորդը այն, որ դիրքորոշում ենք հայտնում, որ գործունեության բնույթից արդեն իսկ բխում է, որ սրանք շրջանառու միջոցներ են, բազմաթիվ են դեպքերը, երբ քննարկվել է շրջանառու միջոցի հիմնական միջոցից բալաստների հարաբերակցությունը եւ իր համար շրջանառու միջոց չէ, սպասարկում է տնօրենին եւ այլն, այսինքն այլ նպատակների ծառայում, քան իրացվել եւ դրանից եկամուտ գերացնել, այնպես որ միայնային որ ընկերությունների գործունեությամբ է զբաղվում, դեռևս չի նշանակում, որ հստակ թվարկված գույքերը կամ դրանցից որոշները հիմնական միջոց չեն կարող լինել եւ վերջինը ընկերություն նշեցիք նաեւ, որ դատախազությունը պետք է հիմնավորի, որ այս կամ այն նշված միավորը, գույքային միավորը համարվում է հիմնական միջոց, բայց ելի պետք է վերահաստատել մեր այն մոտեցումը եւ կարծում եմ, որ որպես համարել է դա իրականություն, որ ընկերությունն է որոշում իր համար ինչն է հիմնական միջոց եւ ինչն է շրջանառու միջոց, այդ պայմաններում դատախազությունը հայցվոր եւ սույն միջնորդության քննարկման շրջանակներում ինչպես պետք է հիմնավորի, որ ոչ այս 10 գույքից 3-ը հիմնական միջոց են, եթե անգամ այս միջնորդությանը կից ներկայացված չի ենթադրենք մի տեղական հաստատող, որտեղ հստակ թվարկված են, որ այս գույքերը շրջանառու միջոց են։ Այսքան։ Օրինական կապված դիտարկումը կանեմ, բացի այն ընկերությունն է որոշում հաշվապահական հաշվառման փաստաթղթերը, որոնք են հիմնական, որոնք են շրջանառու միջոցներ, այս թեզի հետ կապված խնդիր կա նաև զուտ դատավարական առումով, որովհետև միջնորդությունը ներկայացրել է կողմը, հայտնել է, որ սրանք շրջանառու միջոցներ են, հետևաբար խնդրում են թույլատրել դրանք օտարել, մյուս կողմը երգում է այդ փաստը, ասում է, որ չկան ապացույցներ, այսինքն մենք երգում ենք այդ փաստը, ասում ենք չկան ապացույցներ, որ դրանք շրջանառու միջոց են, դրանք կարող են լինել նաև հիմնական միջոց։ Եվ այս պարագայում նաև դատավարական առումով մենք չենք կարող կրել նման պարտականություն ապացուցել, որ սա հիմնական միջոց է, որ սա շրջանառու մեր ամբողջ այս դիրքորոշումը հենց կատարվում է այն լույսի ներքո, որ ներկայացված միջնորդությանը կից չկան ապացույցներ, որ սրանք շրջանառու միջոցներ են եւ ոչ թե օրինակ հիմնական։ Ըստ էության հայցողում համաձայնվեցին տեսակետի, որ ընկերություն ամբողջում որ շրջանառու միջոց։ Եվ ընկերության ներկայացուցիչը գտնում է դատական նիստերի դալիճում, ընկերության անունից լիազորված է դատանում ներկայացնել ընկերության շահերը, եւ ընկերության անունից հայտարարում է, որ դա շրջանառու միջոց է։ Այդ դրանից ավելի եթե համաձայնեք, որ ընկերությունը պետք է որոշի, որ նա հիմնական որ նա շրջանառու, ընկերությունը դրա վերաբերյալ արդեն իր տեսակետը հայտնել է, ինչի մասին է խոսում։ Եվ այդ ամեն ինչը հիմնավորվում է միջնորդությանը կից ներկայացված թղթերով, նախինում ներկայացված միջնորդությունների կից ներկայացված թղթերով եւ դատական ակտով։ Եվ մի հարց, եթե կարելի է, որ այս որի ներկայացուցիչը նշեց, որ տեղեկանք չի ներկայացվել, որ դա շրջանառու միջոց է, դա չես կրում կողմից պետք է հաստատված տեղեկանք լինել դա։ Չէ, կներեք, ձեր գործընկերներ ըստ էության տարբերություն չկա, որ պատասխանում։ Չէ, դուք ասացիք դրա համար միասնական դիրքորոշումներում ամեն դեպքում տեղեկանք եւ կամ այլ հաստատող նշեցի, դա նշանակում է, որ ընկերությունը, ով որ պետք է որոշի թե որ միջոցների համար հիմնական կամ շրջանառու, ընկերությունը պետք է համապատասխան հաստատող տա, որով արտացոլվի շրջանառու միջոցի համար թե ոչ։ Այսինքն ընկերության ներկայացուցիչը այստեղ եթե միջնորդությունը ներկայացնում է, կից բոլոր թղթերը ներկայացնում է, ասում է, հիմնավորում է, որ շրջանառու միջոց է, ընդհանրապես պետք է ընկերության կողմից տեղեկանք, պեչատած, որ դա շրջանառու միջոց է, դա կարծում եմ բացարձակ ձևական հանդիման հարգելի դատական, ընկերության ներկայացուցիչը ներկայացնում է ընկերության շահերը, ներկայացնում է հիմնավորումները, նման տեղեկանք ընկերությունը կարող է չի տեղեկանք
էական, նշեցինք, որ կարող է հավաստել, բայց ինքնին այդ փաստը շրջանառող թե հիմնական որոշվում է հաշվապահական հաշվառման ստանդարտով, որը կախված է գործունեությունից, այս կամ այն գույքը իր բանասուն ինչ նշանակություն ունի, ինչ նպատակով օգտագործում, ինչը պետք է երևա ընկերության հաշվապահական հաշվառման փաստաթղթերով։ Այսինքն այն փաստարկը, որ ընկերության ներկայացուցիչը եկել բանավոր հայտարարում է, որ սա շրջանառու է դրանից ավելի, ընկերության ներկայացուցիչը կարող է հայտարարել, որ ընկերության գույքը, որ դիցուկ է, գնահատված է ապօրինի չի, օրինական է։ Հիմա խոսքը նրա մասին է, որ արդյոք դրանք կից ներկայացված են ապացույցներ թե ոչ, եւ վերջին միտքը, որ նաեւ մի քանի անգամ կրկնեցիք, որ հավաստվում է նաեւ դատական ակտով, որ շրջանառու միջոցը դատարանը ճանաչել չէ, Խաչատրյան, այդպես չի, որովհետեւ գույքային միավորը ոչ թե Երևանի փողոց 15/3 շենքն է, այլ գույքային միավորը այդ շենքում առանձին գույքերն են, եւ դատարանի կողմից կայացված դատական ակտը վերաբերել է այս հասցեում գտնվող շենքի կանչորդ գնելու իրավունք ունեցող անձանց հետ կնքված պայմանագրերի պայմաններին համապատասխան նրանց փոխանցել անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունք, այսինքն դատարանը շրջանառու միջոց է համարել այն անշարժ գույքերը այս շենքի մեջ գտնվող, որոնց հետ կնքված են եղել պայմանագրեր, ոչ թե շենքը ամբողջությամբ, որովհետև գույքային միավորը առանձին շենքը չի, շենքի մեջ գտնվող բնակարաններն են, ավտոկայանատեղիներն են, սպասարկման տարածքներն են կամ այն անշարժ գույքերը, որոնք կլինեն շենքի մեջ։ Հետևաբար առհասարակ այս միջնորդության եկից որևէ ապացույց չկա, որ սրանք շրջանառու միջոցներ են։